Հայաստանը 6-րդ տեղն է զբաղեցնում աշխարհում բիզնես սկսելու ու ընկերություն գրանցելու հեշտությամբ, բայց այս ոլորտում դեռ առկային բազմաթիվ թվով խնդիրներ, այս մասին Հայաստանի երիտասարդ իրավաբանների ասոցիացիայի կողմից գործարկվող Սյունիքի հակակոռուպցիոն կենտրոնի կազմակերպած միջոցառման ժամանակ ասաց արտահայտության նախարարի տեղակալ Արամ Մորբելյանը։ Նա ներկայացրեց նոտարական գագմարմիներում, ԴՀԿ ծառայությունում, քրեակատարողական ծառայության և պետական ռեգիստրի գործունեության ոլորտներում իրականացվող բարեփոխումները։ Արտահայտության նախարարի տեղակալի խոսքով նմանատիպ միջոցառումները լավ հնարավորություն են վերհանելու հասարակության հուզող խնդիրները և աշխատել դրանց լուծման ուղղությամբ։ Որովհետև երբ որ ինչ-որ բարեփոխում, փոփոխություն գործընթաց կատարվում է առաջին գծից, այսպես ասած, տեղեկությունը ուղղակի ստանալու, հնարավոր է, որ ինչ-որ բան բարեփոխենք, որի պահանջարկը այդքան էլ չկա, և այն հարցերը, որոնք անհրաժեշտ է հրատա բարեփոխման, մնան հետագայի։ Մեր հիմնական նպատակը խնդիրները վերհանելն է և այդ խնդիրների չեզոքացման նպատակով համապատասխան բարեփոխումներ իրականացնելն է։ Միջոցառմանը ներկա էին Սյունիքի մարզի նոտարներ, իրավաբաններ ու փաստաբաններ, ներկայացուցիչներ իրավապաշտպան կազմակերպություններից, պետական մարմիններից։ Սյունիքի հակակոռուպցիոն կենտրոնի ղեկավար Աշավիր Խալափյանը ներկայացրեց կենտրոնի արձանագրած խնդիրները. ԿԿԿ մարմիններից առարկայական բողոքներ չեն ստացել, քրեակատարողական ծառայությունից նույնպես խնդիրներ են ունեցել նոտարական ոլորտում, մտահոգիչ է ԴՀԿ ծառայության գործունեությունը։ ԴՀԿ-ն ամենախոցելի ոլորտն է, հարգելի մասնակիցներ, մեր պրակտիկայում նույնիսկ դեպք է եղել, երբ որ օրինական ուժի մեջ մտած դատական ակտը հնարավոր չի եղել կատարել, կատարողական թերթը կար, կատարողական վարույթը հարուցվել էր, և մենք պարտադրված ենք եղել դատախազություն հաղորդում հանձնել, որից հետո միայն քաղաքացու իրավունքը առարկայորեն վերականգնվել է։ Միջոցառման ժամանակ բարձրացված խնդիրներն արտահայտության նախարարի տեղակալն արձանագրեց, այդ խնդիրների մի մասը արդեն լուծման փուլում են, մյուսների համար հետևողականության արդյունքում լուծումներ կգտնվեն։ Thank you.